Կոհ եմ ամարսանից, հետ իմ ընտրած բաժնից և ես։ Սակայն բոլորը չէ, որ այս կարծիքին եմ։ Ընդհանուր կրթության որակն է, բավականին վատ մեր երկրում, որ պետք է բարելավի։ Ուղղակի դենց հստակ ինչ-որ կետեր չի կարելի նշել, էլի, որ ես կետերով հսկայական աշխատանք է պետք տանել, բայց ավելի վերև ներում, էլի, ոչ չէ, ուսանողության մակարդակով։ Ուսանողներին արդեն հետաքրքիր չի նստել, լեկցիա լսել, չգիտեմ, գրել ինչ-որ բաներ։ Օրինակ բժշկական կրթությունը բավար մակարդակի է։ Այսօր դիտարկենք միջնակարգ կրթությունը կամ հիմնական կրթությունը, որ երեխաներն ստանում են դպրոցում, դեռ տեղ ունի, էլի, բարելավվել։